Շարունակվում է առավոտ լուսոն, մենք լայն ժպիտներով ենք, որովհետև տաղավարում շատ սիրելի հյուր ունենք։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, դերասանուհի Լալա Մնացականյանն է, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Ո՞նց եք։ Լավ։ Դուք Մնացականյան, մենք այսօր հիփ-հոփից ենք խոսում, ձեզ այդ ժանրը դուր է գալը։ Այո, ինձ դուր է գալիս, որովհետև ինքը ունի արագություն, ինքը ունի թարմություն, իր մեջ երիտասարդություն կա։ Եվ մանավանդ խոսքի մեծագույն տեխնիկա, եթե դու չես կարողանա խոսել արագ։ Այդ արագությամբ։ Իհարկե։ Իսկ դերասանողների հետ օրինակ բեմական խոսքի վրա աշխատելիս։ Բայց դա էլ պարապում է։ Հիփ-հոփը օգտագործել եք։ Այո, անպայման։ Անպայման։ Արագախոսություն։ Արագախոսություն անպայման, որովհետև դու չես կարող պարզապես բարերը կուլ կտաս։ Իսկ դա հենց այսպես ասած ուրախությունը այդ ռեպային, չէ՞, այսպես բարերն են, անսպասելի բարերն են եւ արագության մեջ ասված բարերն են։ Անսպասելի բաներից խոսելով, ուղղակի նախապես զուշացնենք Վիկի Մնացականյանին, որ զրույցի ընթացքում անսպասելի կերպով մեր պատերկրանին հայտնվելու են ինչ-որ նկարներ, որոնք վստահաբար կարտնացնեն հիշողություններ, եւ մենք ձեզ կխնդրենք դրանց մասին խոսել։ Իրականում ռեպից չենք խոսելու այսօր, բայց առաջին նկարը հայտնվեց, պետք է ընդհատենք զրույցը եւ մեկնաբանենք, ի՞նչ նկար է սա։ Օ, այս նկարը շատ հետաքրքիր պատմություն ունի, դեռ որ նոր էր սկսվել մեր Ղարաբաղյան ազատագրական շարժումը, սա մեր դրոշն է։ Ուրեմն իմ ամուսինն ասաց, ես ուզում եմ քեզ համար զգեստ կարել տալ, որ լինի երագույն դրոշի։ Եվ ես պետք է օպերայի բեմում ելույթ ունենայի։ Կարեց ամուսինս, կարել տվեց, երագույնն է մեր, իսկ այն ժամանակ երագույն, դա, չգիտեմ, ինչ-որ շենց ֆանտաստիկայի ժանրից էր։ Եվ ես հիշում եմ, որ ես երբ բեմ մտա, ուրեմն գալիս եմ դեպի այս միկրոֆոնը, որ սկսեն արտասանել, ուրեմն քար լռություն, ժողովուրդը չի հասկանում, նայում է, չի հասկանում ես ինչ է, ու օվացիա, ժողովուրդը գոռաց ու ոտքի կանգնեց, ես ասում եմ, սա այն դեպքն էր, որ ես այդ ոտքի կանգնելը ժողովրդի պարտական է մեր դրոշի։ Բայց իրականում ոտքի կանգնելը միշտ է եղել Վիկի Մնացականյան եւ ձեզ բոլորը սիրում են ու մեզ հետաքրքրում է։ Դե այն ժամանակ դեռ չէին ճանաչում այդքան։ Կապ չունի, բայց ինչպես է հնարավոր հիմա արդեն լինել արտիստ, որին սիրում են բոլորը։ Չէ, բանաձև կա։ Չէ, բոլորը չեն սիրում, բոլորը չեն կարող սիրել։ Վտանգավոր է, եթե բոլորը սիրեն, չէ՞, չէ։ Բայց ես ուրախ եմ, որ սիրում են մեծամասնությունը, այո, որովհետև ես գաղտնիքը ասեմ ինչ ունի։ Ես ինքս շատ մարդասեր եմ։ Ես իսկապես մարդկանց սիրում եմ։ Նույնիսկ եթե մարդը ինչ-որ մի ինչ-որ վատ արարք է անում, կարող է եւ ինձ վիրավորել, բայց ես միշտ փորձում եմ հասկանալ այդ մարդուն։ Ես կանխավ այդ մարդուն ներում եմ։ Ձեզ սիրում են իսկապես եւ սիրում են նաեւ երիտասարդները ու սիրում են ձեր ժամանակակից լինելու համար, օրինակ գիտենք, որ վերջերս կարելի ասել TikTok-ում էջ բացեցիք եւ շատ ակտիվ եք։ Շատ ակտիվ տեսանյութեր եք տեղադրում այնտեղ, ինչպես ստացվեց, որ եկաք և փորձեցիք ձեզ նաև այս հարթակում։ Ես չեմ բացել, այդ Արուսիկը իմ խելքը կերավ, Տիգրանյան Արուսիկը, ինքը բացեց Instagram-յան, ինչ է Instagram-յան էջը կար, ասաց, բա դուք չեք ուզում TikTok-ում լինել, ասաց, էդ ինչ է, ու ինքը այսպես ինձ TikTok-ի այսպես, ըհա, նենց լուրջ սկսեցի զբաղվել TikTok-երությամբ։ Արցախի խտիրանում, օրինակ կարող էր հարցնել, ասել, ու պահանջում էր, պատասխաներ պահանջում, ասում էր, արի մի Լուսինը մարդուկին են, անպայման պետք է ասեիր, այո, ով է Լուսինը, ով է, արևը ով է, հետո ասենք թե թրջուններն ինչու չեն թրջում, պետք է բացատրեիր, հետո նայում էր հղիկին էր տեսնում, ասում էր, այս ծոծայի փորը ինչ է ուրել, ասում ենք դե գնդակակուլ տվել, ու սենց անկապ հարցեր։ Մի քանի օր հետո սկսվեց ֆուտբոլային մրցույթ էր, մեծ եղբայրը խաղում էր, խաղալու ժամանակ ոնց եղավ, գնդակը թռավ ու մտավ մեկի պատուհաններից ներս։ Հիմա ոչ մեկը չի ուզում գնա բերի, եղբայրն ասաց, Վահան ջան, դու պուտյուր ես, հետո քեզ բոլորը սիրում են, գնա մեր գնդակը բեր, հա քեզ վրա ոչ մեկը չի բարկանա։ Ես երեխան գնաց 10 րոպե հետո, լացակումած, սարսափած, աչքերով ասեց, մեր գնդակը ինչո՞ւ կա։
Pastorul Narusi, când s-a sovolat trec, vorba de TikTok, arta, vorba de tacrume, gerita sarnerin, duc porceții, ghivze ze durieca. Inz durieca, vorovete, ca în harțeri, vor, aseng, ies gătnumem, vor, baci, zaveștali, e zvarcean chits, naiv ca în baner, vor, care le merierita sarnerin, hascener, asel dramasin. Linume vor cartumen comentneru marti grumen shat shnorakaleng vor duk ais bana mes asatsik martka vor asume yes ais hartsi patasxane imatsa zer megnabanutyunits heto problematik hartserelem yes miayn zvarchan inch vor ech chem varum naev kan ayo problematik hartser vor yes gitem vor yeritasartutyana k khuzi oynak miaynak ser davachanvats mart Mart vor խնդիրներ ունի դիմացինի հետ. Այդ հարցերը ինչպես եք մտածում ձեզ? Ուշում են ուսանողները կամ երիտասարդները Նաև կարող են, այո, ունեմ, ասենք թե ուսանողներ, որոնք պրոբլեմներ ունեն, ու ես դա կարող եմ ոչ թե իրենց անունը տալով այդ պրոբլեմը բարձրացնել. Հետո ես էլ եմ ապրում այս հասարակարգում և գիտեմ, թե ինչ խնդիրներ ունեն մանավանդ երիտասարդները, ովքեր մեծ մասամբ վախենում են և ամաչում են բարձրաձայնել իրենց խնդիրների մասին, իրենք չկա մարդ, որի ում հետ կարող են խորհրդակցել. Եվ միգուցե կարող եմ օգնել իրենց հենց այս հարթակները։ Մենք ձերում նաև տեսնում ենք և դրանք իմ ամենասիրելի հոլովակներն են աշխատանք ուսանողների հետ կամ ինչ-որ փոքրիկ էպիզոդներ, ներկայացումներից հատվածներ, փորձերից, չգիտեմ, դա էլի ձեր նախաձեռնությունն է։ Այո։ Ես հիմա ուղղակի շատ զբաղված եմ, ես մի ժամանակահատված սկսեցի աշխատել մարդկանց հետ, ովքեր communication, այս շփման խնդիր ունեն, մեծ մասամբ մարդը ուզում է գնալ աշխատանքի ընդունվել, մարդը ուզում է գնալ ինչ-որ մեկի հետ, չէ, հարց լուծել, ինքը չի կարողանում, ինքը չի իմանում, ինչպես մոտենա, ինչպես խոսի, երբ լռի, երբ ասենք չվիրավորվի, ասենք, թե կամ վիրավորանքը ցույց չտա։ Հատուկ վարժանքներ միջոցով հույզերն էին կարծես աշխատեցնում։ Հատուկ վարժանքներ կան, որովհետև նաև որ ես բեմի վրա խաղում եմ, լինում է որ ես խնդրի առաջ եմ կանգնում բեմի վրա ու մտածում եմ ինչու ես կանգնեցի, ինչ անել, որ կարողանամ հաղթահարել, ասենք թե ինչպես անել, որ շունչը չկտրվի, ինչպես անել, որ հնչյունը ճիշտ տեղ հասնի։ Մենք արագ ենք խոսում բեմի վրա, մենք վազում ենք բեմի վրա, դուք պատկերացրեք վազել, մենք չես ենց շնչեց, բայց շունչը կտրվում է, ինչ անել, ուրեմն այդ տեխնիկան ես նաև լինում է, մշակում եմ և ունեմ իմ ձայնային վարժությունները, ինչպես անեմ, որ քո ձայնը միշտ հնչի, երբեք չկտրվի, չհոգնի, և ենթարկվի քեզ, չհոգնի, դու 4 ժամ խոսես, 4 ժամ դու չհոգնես, ես դա էլ եմ անում։ Մեզ կտակ այդ տեխնիկա, հատուկ ձեր մշակաց, մեկ դրա կարիքը շատ ունեք։ Ինքը դժվար, ինքը մի անգամից չի լինում, բայց եթե դուք հաղթահարեք այդ տեխնիկան, հետո հանկարծ զգում եք, որ ինչ-որ խնդիր չունեք մարդուն բան բացատրել, դուք խնդիր չունեք մարդու հետ, դուք սկսում եք լսել, նաև սովորեցնում եմ, որ ոչ միայն պետք է դու խոսես, դու պետք է կարողանաս լսել, լսելուց շատ մեծ բան է կախված, ինքան հետաքրքիր մի հայկական ասացված կա, ասում է, ականջ ունես, ապագա ունես, այն մարդը, ով լսելու ունակություն ունի, լսել նշանակում է շատ ուշադիր, դու ուզում ես հասկանալ, թե դիմացինը քեզ ինչ, ինչ մեսիջ է տալիս, ինչ է ուզում ասել, իսկ դրա համար դու շատ ուշադիր պետք է լսես, ես մարդկանց շատ ուշադիր եմ լսում, ես ունեմ հասկանալ ինքը ինչը ուզում ինձ ասել, ես դա էլ եմ սովորեցում։ Եվ հենց այս պահին հայտնվեց մեր հաջորդ նկարը, որը կխնդրենք մեկնաբանել։ Սա մեր բակ սերիալից է,
Այս նկարը, այնտեղ ինքը բան ինչ-որ կասկածում է, այսպես հույսերը փայփայում, որ դպրոցի տնորենը սիրահարվել է իրեն, դպրոցի տնորենն էլ անընդհատ գալիս է Լալայի մոտ, ու իրեն տանում են Վարսավիրանոց, ու այսպես սիրունացնում են, ու ինքը սկսում է սեթևեթել հույս ունենալով, վերգտնել իր կանացի երջակությունը։ Ամենասիրելի կերպարներից է իհարկե Լալան, մեր բակի, բայց շատ շուտով ունեք ներկայացում մարտի 4-ին, Թեթև Սոլիկ։ Մարտի 4-ին մենք սկսում ենք մեր էլի եթերաշրջանը, Թեթև Սոլիկ մարդասպանով, որովհետև ինքը այսպես շատ վառ ներկայացում է, ինքը թեթև ներկայացում է, նույնիսկ անունը դրել եմ են համով տորձիկներ կան, չէ, որ սենց ուտում ես ու բերանի մեջ հալչում է, ինքը մարդկանց իսկապես մարդիկ գալիս են ու կտրվում են հոգսերից, առօրյա, որ միշտ ուզում է, չէ, ուղեղի մեջ միշտ ինչ-որ միտք կա անընդհատ, մարդիկ կան, որ ինչքան խաղացել են, եկել են։ Գիմնացականյան, մեր բակի Լալայի մասին խոսելիս, երրորդ դեմքով ասացիք նա, ձեր կերպարները ձեզ համար ձեզանից առանձին են, թե շատ հաճախ նաև կարող է օրինակ առաջին դեմք դառնալ։ Նրանք միշտ նա են, բացի երևի ինչ կա չկա, Լալայի և Հարութը։ Ինչ կա չկա շատ տեղին հարցեր։ Իրենք կերպարներ ենք, մենք կերպարներ ենք, միշտ այստեղ Լալան ավելի ագրեսիվ էր, Հարութը, այսպես ասած Լալան ղեկավարությունն էր ներկայացնում կերպարային, Հարութը ժողովուրդը, ճնշված խեղճ ժողովուրդներ, ու մի անգամ մեզ ասացին ինչու եք, էլի ճնշում ասացի, եթե հակառակ լիներ, ասենք Հարութը ճնշեր Լալային, տղամարդը ճնշեր կնոջը, դա ծիծաղելի չէր լինի, դա տխուր կլիներ, որտեղ կլիներ մեր իրականությունը։ Իսկ այսպես ու շատ լավ դուետ էր ստացվել, ինքը իր ագրեսիայով ու ինքը իր չի հասկանում իր հետ ինչ ա կատարվում էլ այս կերպարները, շատ լավ ժամանակներ էին, այսա լավ ժամանակներ էին։ Շատ սիրելի հաղորդումներ կան, ֆիլմեր կան, Վիկիպեդիայում երեք փնտրում էինք ու իսկապես հասկացանք, որ կինո, դասախոս, թատրոն, հեռուստատատրոն, դասագիրք, ներկայացում, սցենարներ, կա բան, որ չեք փորձել։ Երկել կարծում եմ։ Այ, չէ, երկել փորձել եմ և հասկացել եմ, որ էլ չեմ փորձելու։ Իսկ ինչ է բա, որ դեռ ուզում եք, դեռ ուզում եք փորձել։ Ինչ է բա, որ դեռ ուզում եք փորձել։ Չէ, չէ, երկել, հա, դեռ ասեմ ինչ եմ ուզում փորձել, բայց շատ չեմ ուզում փորձել, սա լուրջ ուզում եմ անել սա։ Ուրեմն, մեզ մոտ մեքենաներ մա շատ են, չէ, կայանելը խնդիրը, ես ունեմ հեծանիվ քշել, փոքր տարիքում ես քշել եմ, բայց քշելը որն էր, ես ամեն քշելուց հետո հայտնվում էի փոսի մեջ, ինչ որ անընդհատ ընկնում էի, հիմա ուզում եմ նստել, բայց չեմ պատկերացնում, ես հավասարակշռությունս կպահեմ, թե չէ, այսա ուզում եմ փորձել, հեծանիվ քշելը, էլի։ Հաջորդ մեր հանդիպման ժամանակ արդեն կպատմեք ձեր փորձը։ Կամ հեծանիվով կգաք։ Հեծանիվով, հա։ Հեծանիվով, բայց արդեն հեծանիվով ու հենակներով մենք ունենք տեսանյութ, տեսահոլովակ։ Առավոտվա ժամը 8-ից մինչև 6-ը մենակ էշը կաշխատեր այդքան քիչ փողով, բայց հենց մտնում եմ շուկա, դառնում եմ կով, փողս մենակ խոտի է հերիքում, որ հեռուստացույց եմ նայում կամ ռադիո եմ լսում, ինձ անընդհատ թվում է, որ ես ոչխար եմ, ամեն ինչ շատ լավ է ու բոլորի հետ էլ համաձայնվում եմ, վայ ինքան լավ է, որ լույս չունեմ, լավ է, չէ, մթան մեջ ոնց որ պարական լինեմ, բայց հենց լույսը տալիս են, դառնում եմ հոբոբ ու սկսում եմ թռնել խոհանոցից լոգարան, լոգարանից սենյակ, սենյակից պատշգամբ, այնքան մինչև լույսը կտրում են, հետո էլ հոգնած եզի պես մտնում եմ անկողինս, որ մի քիչ քնեմ, մարդս ասում։ Սա հիմա ես նայում եմ, բայց ծիծաղը չի գալի, լացս է գալիս, արգերծ եմ ասում։ Վեր հիշելով այդ օրերը։ Եվ հետաքրքիր, որ ես այդ ելույթ եմ ունեցել ամերիկացիների համար, թարգմանել են,
Ca n-ai când smotenul e, n-ați meni, încă ciști tec năcarea grum mer cheancă. Asta-ți vă ucpeți, duc, e hai ca n-ai, nu-i nen. Asta-ți ha, mezi lui să cătrele micici banceri. Păi să-ți m-am înațat să-l rif, zeset, hamadzaining. Asta-mi zesetele, sens varvum, bănă, nu mă se faiu. Տարբերություն համարյա չկա։ Բայց աշխատավարձերի առումով վստահաբար այն տարիներին տարբերություն չկա։ Բայց պատկերացնեք, որ իրենք ավելի են տնտեսում, գիտեք, իրենք էլ են տնտեսում, իրենք էլ այդպես չեն ծախսում։ Իրենք ասացին բացի լույս անջատելուց ամեն ինչը նույնիսկ ամուսնու վերաբերմունք ասացին, այսքան վատ են վարվում ես հետ։ Շատ զարմացա, բայց ասեմ, զարմացա, բայց հուսադրվեցի այսպես, ասաց, որ մենք մենակ չենք։ Շատ տիպիկ հայի բնավորություն ուրախանալ է։ Շատ համարձակ եք եղել բոլոր տարիներին, խոսել եք խնդիրների մասին, հումորով իհարկե ներկայացրել իրավիճակը։ Այսօր ուիքենդյան տրամադրություն է մեր տաղավարում, ինչպես են անցնում ձեր հանգստյան օրերը շաբաթ և կիրակի։ Այդ հարցը կրկնեք։ Ինչպես են անցնում։ Հանգստյան օրեր։ Չկա, չկա, չունեմ։ Կիրակի էլ եք աշխատում։ Բա, դերասաները շաբաթ կիրակի են աշխատում։ Մերը երկու շաբթին էր հանգստյան օրը, հիմա էլ դա փորձում ենք։ Հիմա չունեմ, ես երևի քանի տարի, երևի երկրորդ տարին է համարյա հանգստյան օրեր, ունեցել եմ մի տասնքանի օր, որ Հայաստանից գնացի, որ լուղամծով էրում էլ եսպես, չունենք։ Ես չունեմ։ Չեք հանգստանում, բայց եղել է ժամանակ, երբ հանգստացել եք ձեր դստեր հետ լուսանկարը։ Այս սա, որ ամեն անգամ նայելուց ասում եմ, աստված իմ, ինչքան երջանիկ ենք, բայց այն ժամանակ չենք գիտակցում, որ երջանիկ ենք։ Այս է մարդու ամբողջ դժբախտությունը, մենք պահի մեջ երջանիկ ենք լինում, բայց ասում ենք վաղը ավելի լավ կլինի, չէ, այս պահն է։ Եվ տիկին Լալա, քանի որ այսօր շատ ենք խոսել ու խոսել ու հիփ-հոփից, կար ժամանակ, երբ դուք եւ Հարութը ինչ կա չկայի ժամանակ լավ են ռեպ էիք կարդում։ Կար մի ռեպ կա։ Կհիշեք մի հատված։ Ես ու Հարութն էինք իրար հետ, ուրեմն ես ներկայացնում էի այդ թալանող, այսպես ասած, մասան, որ գրփում էր ժողովրդին, Հարութը ժողովրդներ, հիմա կհիշեմ։ Ես ասում եմ, երջանիկ եմ, որ ես հայ եմ, որ ծնվել եմ հենց ստեղ, որ կերել եմ, որ լափել եմ, զղտկվել եմ, զղկտվել եմ, որ ծամել եմ, տրորել եմ, աղացել եմ, կուլ եմ տվել հենց ստեղ, Հարութը երկում էր, ինչ դժբախտ եմ, որ ես հայ եմ, որ ծնվել եմ հենց ստեղ, ոչ կերել եմ, ոչ լափել եմ, ոչ զղկտվել եմ, որ ու ես ասում եմ, ես այս սառնիմն է, այս սառնիմն է, ամեն ինչն իմն է, Հարութն ասում է, հայ հայ, ես գնացի այս երկրից, բայ բայ, ու գնում էր։ Այս հիմա ես լավ չեմ հիշում, եթե լիներ, ես ամբողջը կբերեի, որտեղ շատ լավ ռեպ էր, շատ։ Մենք անկեղծ ասած այս ռեպը այն ժամանակ երկու անգամ երգեցինք, հետո մեզ ասացին, չէ, երգել, այլևս սուս մնացեք։ Բայց մենք շարունակեցինք, ձայնագրեցինք ու երգեցինք։ Պարզվեց այս ժանրում առաջին փորձը արել են։ Բայց ես ձեզ ասեմ, բոլոր դերասանները կարող են ռեպ անել, որովհետև եթե դու վերցրում ես շուտ ասելուկ, ասենք թե քերի ել արել են քրելա լորան ու շալրեն են քրելա լորան ու շալրեն էլի ար քերի, նա ասող մարդը ինքը ռեպ կասի։ Արդեն ռեպեր է։ Որտեւ եթե դու ասում ես ծտի ճուտը ծառի ճմբած է, տեսեք ծտի ճուտը, տեսեք ինչ դժվար է։ Ինքը ռեպ կասի, դերասանները ուզած դերասանին բերեք, ինքը ռեպը կասի։ Մեր հաջորդ դերասան հյուրերի հետ կփորձենք իհարկե այս խաղը։ Անչափ շնորհակալ ենք, որ այսօր սկսեցիք մեզ հետ, գնացեք փորձերի, որ մենք էլ մարտի 4-ին գանք ներկայացում դիտենք Տիկնիկային թատրոնում։ Երեկոյան 7:30 համեցեք դիտելու թեթև սոլիկ մարդասպանը, ուրախ կոմեդիա։ Շնորհակալ ենք։ Դե շարունակենք առավոտ լուսոն ու հետո նաև շարունակելու ենք խոսել ռեպից։